Մի քանի օր է հանրաքվեի քարոզարշավիհեն սկզբից, այո ոչի թեման շեղվեց կորոնավիրուսով։ Իսկ հիմա հանրաքվեն ու կորոնավիրուսը միասին են քննարկվում։ Ահա այսօր Գագիկ Ծառուկյանը ասաց, որ ոչի կողմնակիցների համար իրենց կողմից հանձնաժողովի անդամներ չեն ապահովելու։ Սա հանրաքվեի մասով։ Ներողություն էլի նարժան, մի վարկյան, այսինքն եթե դուք հետևել եք, ասենք թե որ մենք կողմ ենք եղել Հանրաքվեի գաղափարին, ձեռ ենք մեկնել, ցանկացել ենք միասնական, որ իրավական շտկումները կատարենք, պատրաստ ենք 24 ժամ աշխատելու, բայց մտած առանց արձագանքի։ Մենք էլ որտեղ ատեն որոշ շեղումներ կան, խախտումներ կայաբար, մենք ասենք, եթե դրա կարիքը չունենք, մենք էլ չենք մասնակցում, թե չեմ քեսը դատակ-դատակ խոսալով, մուտիլով կանելով, այսին չի կարելի, մենք ոչ եմ ասում, մենք ձեռ ենք մեկնել, ցանկացել ենք, ասել ենք, իրոք մենք ընդունում ենք այդ գաղափարը, բայց կարելի է ուղղել, շտկել միասնական դրա կարիքը քչի ռազական չեն ստացել, մենք էլ քաղաքական որոշում ենք կայացել, որ մենք չենք մասնակցել։ Իսկ հակակորոնավիրուսային պայքարի մասով Ծառուկյանը քննադատական դիտարկումներ ունի։ Անկեղծ ասեմ, շատ վատ։ Եթե ասենք այսօր բոլորս էլ գիտենք, կորոնավիրուսը արդեն 1 ամիս է ամբողջ աշխարհում է տարածվում է, ընդլայնվում է, բոլոր երկրներում գնում է, 1 ամիս առաջ պետք է հանրարություն լինել հիվանդանոցներին, սեփականատերին եւ ապտիկաներին, որ անպայման ապահովեն իրենց, ասենք թե անհրաժեշտ բուժման, չգիտեմ, գրիպի վիրուսի դեմ եւ մասկաների հարցը։ Այսօր եկել է մի ամիս հետո չոքել է մեր դուռը եւ նայում ես մասկաներ չկա, գնում ես դեղորյակ չկա, չէ՞, ապտիկայի դերը, սեփական հիվանդանոցը դա պարտավոր է։ 1 ամիս առաջ պետք է հանրացուտան պարտադիր։ Անձամբ ինքը դիմակի կարիք չունի, ուրիշների մասին է մտածում, որովհետև բարի մարդ է, իսկ վիրուսները բարիներին չեն վտանգում։ Ծառուկյանը դրա կարիքը չունի։ Կորոնավիրուսը չէ։ Ես ասեմ, բարի մարդկանց այդ հիվանդությունները չի կապվում։ Ու ամենակարևորը մի բան էլ ասեմ, որ իրոք ասեն, գիտես, ի՞նչ կա, մարդիկ եթե լսում են, մարդիկ լավ առաջարկներ են անում, բարի պետք է լինեն դա կատարելու, ոչ թե արդարանալու, արդարանում են միայն թույլ մարդիկ։ Ես ասեմ, այսօր եթե գիտենք, Պարսկաստանից եկել են այո մեր հայրենակիցները 30 հոգի, իհարկե իրենց հայրենիքն է, պետք է ընդունվի, պարտադիր, բոլոր մեր հայրենակիցների համար իրենց հայրենիքը ազատ է, բայց այսօր դուք էլ գիտեք, չէ, որ կորոնավիրուսի կարանտին 2 ամիս, այդա 2 շաբաթ է, ուրեմն պարտադիր մարդիկ եկան 2 շաբաթ կարելի իրենց առանձնացնել, լրիվ դիագնոզը վերցնել, թե չէ դու պատկերացա, մայրն է, հայրն է եկել, գնում է տունը, երեխա կա, ծնող կա, հետ կա, մեր կա, քուր կա, բայց ոնց կարելի է, տենց ասենք, դա էլ օտտեսություն չի, որ չհասկանան, ձեր ցավը տանեմ, դա հասարակ բանա, որ պետք է լիարժեք այդ անհրաժեշտ բժշկական մեթոդները, տերմիններն օգտագործեն։ Մենակ ինչ ասած ուզում են արդարան, անպայման ուզում են արդար, հա չի կարելի, ուժեղ մարդը պետք է լիճ լուրջ ճիշտ բանը ընդունի եւ դա կատարի, ուրիշ։ Բայց ամենայն դեպս մյուս բարի մարդիկ խուսափում են վիրուսի հետ նույն քաղաքում գտնվելուց, ծաղկաձորը տուժել է, պնդում է Գագիկ Ծառուկյանը, ով լսել է վիրուսի մասին, անմիջապես չեղարկել է իր պլանները ծաղկաձորում հանգստանալու, իսկ ովքեր էլ այնտեղ էին, շուտափույթ հեռացել են, պնդում է Գագիկ Ծառուկյանը, ահա այսպես են կողմնորոշվել այլ բարի մարդիկ։ Նույն օրը գնացեն, տարել են ծաղկաձորի գլխին, դրել են, ամբողջը դադարգա, մարդիկ, որ գոնե ամբողջ ժողովուրդը, կեսը, չգիտեմ, օբյեկտներ ուներ, ես ուներ, հյուրանոցը լրիվ դադարգա։ Բայց ես բան ոչ կարելի անել, ասում նույն պահին հենց ասել են, անմիջապես սաղ իշքան կար, պատվեր կար, հեչարեցին, եղազներն էլ թողեցին գնացին։ Բայց վարչապետը ասում է, որ այդ լուրերը ուշացված են։ Ինչ լուրեր։ Ծաղկաձոր գնալու ճանապարհին բարի մարդկանց մի գյուղ հանդիպեց մեզ, որտեղ իրոք կորոնավիրուսից չէին վախենում, հանրաքվեի մասով էլ կարծես համերաշխ կողմնորոշված էին։ Տեսնեմ, ինչ տրամադրություն ունեք, ինչ եք մտածում, հանրաքվեի լինելու, գնալու եք, ինչ եք ասելու։ Գնալու ենք, ասելու ենք, այո։ Ինչու եք այդպես որոշել։ Որովհետև մեր երկիրը սիրում ենք, մենք մեր հողը, ջուրը սիրում ենք, մեր իշխանությունը, մեր կառավարությունը, մեր երկիրը, մենք ամեն ինչը սիրում ենք, դրա համար ասում եմ։ Սիրում եք, թե նորը սկսեք։ Իհարկե հիմա ավելի շատ ենք սիրում։ Այս ժամանակ էլ ենք սիրել, բայց հիմա ավելի կտրուկ եւ հստակ սիրում ենք, այո, սիրում ենք։ Հասկանալ են նոր հեղաշրջում, նոր ուղի, նոր կյանք, դեպի ապագա։ Ինչ է լինելու այդ հանրաքվեյով, ձեզ հայտնի է։ Ինչ փոփոխություն է լինելու։ Քանի որ հեղաշրջում էլ է շարունակությունը պետք լինի,
ընդի շարունակությունը, մաքրվի, լավանա, երիտասարդները գան, ավելի լավ, բարձր մակարդակով, անեն այն ինչ որ ժողովրդին պետք է, կյանքը ընդանումը առաջ, ու տենց։ Շատ լավ, ձեր անունը կասեք։ Վիրաբյանսոս Վաչագանի, ծնված հենց դարի կեսերին։ Ջոնիկ Մանուկյան, Քախսի։ Բնակվում ենք Քախսիում, ծնվել ենք Քախսիում եւ ապրել ենք Քախսիում։ Եվ պետք է ապրենք Քախսիում։ Այսպես ձեր գյուղում բոլորը այդպես են տրամադրված, այն։ Գիտեք ոնց է, այ այսօր դուք լավ օր եք եկել, մեր գյուղում այսօր կակրաս հիմա ստեղ բան անտանում։ Նարդու առաջնություն։ Առաջացեք մի հատ քանչի գյուղապետ։ Բարի լմի վարքյան էսա։ Մեր համայնքի ղեկավարնա դիմեք ես։ Դուք շատ լավ օր եք եկել։ Շատ լավ։ Ես պատահաբար եմ եկել, բայց եթե այսպիսի լավ օր է, շատ ուրախ եմ։ Ճիշտ է, այսօր չարժեր սենց շատ կուտակումներ անել սենյակում, գիտեք կորոնավիրուսի առաջի դեպքը։ Արդյոք արժի, որ այդքան մարդ հավաքվի մի սենյակում։ Ստեղ արդեն անում ենք, նոր դիմացանք էլ։ Ներկայացեք, խնդրում ձեզ։ Ռաֆել Գրիգորյան, Քաղաքի համայնքի ղեկավար։ Քանի տարեկան եք Ռաֆել։ 27։ Երիտասարդ համայնքապետ եք, երևի երբեք չի ունեցել ձեր գյուղը այդքան երիտասարդ համայնքապետ։ Այո, առաջինն եմ երիտասարդներ ունեցի, համայնքապետ չի։ Հա, ես նոր խոսում էի մարդկանց հետ, ասացին, որ գյուղում փոփոխություններ կան դրական այս երկու տարվա ընթացքում։ Ճանապարհը շեշտեցին, այս ձեր ծերերի համար ժամանցի վայրը տարեցների համար, այսպես ասենք։ Եվ ինչպես նկատեցի, գյուղում շատ-շատերը տրամադրված են այո ասել հանրաքվեին։ Ճիշտ ասած, ես չեմ զբաղվում քարոզով, այոյի կամ ոչի քարոզով չեմ զբաղվում, բայց մեծամասնությունը այոյի կողմնակիցն են, զուտ զրույցների ընթացքում այդպես է պարզվում, որ այոյի կողմնակիցն են։ Հարցնողներին, ովքեր որ հարցնում են, խորհուրդ են հարցնում, իհարկե իմ խորհուրդը տալիս եմ։ Ահա մի այսպիսի բացառիկ տեղում հայտնվեցինք, որտեղ տարեցները երիտասարդին խորհուրդ են հարցնում եւ գոհ են երիտասարդից։ Այո են ասելու, որպեսի երիտասարդները գան լիակատար իշխանության, բացատրեցին։ Չի կարելի սենց այդ կամ փողերց ասել, ժորդը հասկանա, որ այո պետի ասի, ոչ մեկին պետքի չի ասել, ուզում է ճունջը, ես էլ մի էլ մարդ եմ, գիտեմ, որ այո պետի ասեմ, 17 տարի մի մարդը ոնց պետի լինի ազգանի նախակա, սահմանադրական նախակա, ոնց մի մարդը 17 տարի կլինի։ Երկար է, հա՞։ Գագիկ Ընչայան էր, Հարությունյան, Հարությունյան էր, այդ կան տարի հելացախ թալանից ինտերան, իմի էլ էդի, ժորդը սաղ էր այո կասի, ընդիմատիրին մինակ… Ուզում եք մենակ փող չծախսեն ավելորդ, հա՞։ Հա, փող պրիշտ ծախսին, եդա փոխան թոշակն էր հալցին, այո կասին, առանց էդել այո կասան ժորդը, ես հարյուր գիտեմ։ Պիսի պաստորեն ժամանցի տեղ ունի այս գյուղը, ամեն գյուղում չես տեսնի, որ ծերերը ժամանցի տեղ ունենան, հավաքվեն, ճիշտ է օրը այսօր այնքան էլ բարենպաստ չէ այսպիսի հավաքույթի համար, բարև ձեզ, բայց մարդիկ չեն ձանձրանում, ես էլ մի փոքր խանգարեմ, ես եկել եմ հարցնեմ հանրաքվեի գնալու եք։ Հա, պայման, հա, պայման, իհարկե, ոչ ենք գնալու, ես ազգային բան է, ոչ ենք գնալու, գնալու եք։ Եվ ինչպես հասկացա, այսպես բոլորով այո եք, հա ասել։ Այո, այդի ու գործնալու։ Այստեղ մարդ կա, որ ոչ է ասել ու իր հետ է խոսել։ Գաղտնի է։ Ոչ ասի հաշվում։ Գաղտնի է, ընտրությունը գաղտնի է։ Գաղտնի է, բայց ով ուզում է կարող է ասել։ Այո ենք ասել, այո։ Ազայիշ մի եք, մի եր չում, բայց է չում։ Բոլորով այո ենք ասել։ Այո եք ասում։ Այս լավ է, էլի տղամարդկանց համար լավ միջոցառում, բա կանայք, կանայք, կանանց համար մի ինչ որ հետա կիտ։ Կանանց համար խնդրում ենք, եթե հնարավոր լիներ մի հատ բան ելներ, մարդիկ զբաղվեին։ Կանայք, էլի աշխատանքի տեղ, բան, հնարավոր է։ Դեմ չեք, էլի համաձայն եք, որ գնան աշխատեն։ Գիտեք, ոչ թե մենակ խոսքը մեր կանած մասին, այլ կան երիտասարդ կանայք, աղջիկներ, հարցներ, գյուղում, որ լինի մի բան եւ աշխատանք եւ զբաղվում եւ ֆինանսական իրանց ընտանիքներում աջակցություն կլինի, կաշխատեն իրանց ընտանիքներին կօգնեն, դեմ չէ, հարցները, աղջիկները, ինչու՞ չէ կանայք։ Շատ լավ։ Հնարավոր է, եթե լինի նախաձեռնեն։ Դե եթե որոշեք թույլ տաք, երևի մի բան կկազմակերպեն։ Իհարկե, մենք թույլ տալիս ենք, մենք մեր ուզում ենք, ուզում ենք։ Ոսա, ոսա։ Ասի ինչպես։ Մեր ամերիկայի բարեկամներին ասեք, որ մենք այո ասում ենք։
Շատ լավ, ես այսքան համերաշխ գյուղ երբեք չեմ տեսել, որ աշխարում չկա։ Կենտրոնն է Հայաստանի։ Հայաստանի կենտրոնն է։ Այո, այո։ Միշտ է էսպիսին եղել։ Իրանը ոնց որ աղբեր, քուր աղբեր։ Ճիշտ եք ասում։ Իրան օգնում են նա։ Մեծիկել պարտեր, որ ամերիկան մեզի օգնի պարտերը տան։ Այդպես հարցերում էլ եք իրար օգնում։ Բայց մի բան ասենք, ընդդրություններ են եղել, չէ՞։ Երբեք ու երբեք ստեղ վիճաբանական խնդիրներ չի առաջացել։ Համերաշխ ձևով բոլորը, ով ես ցանկության։ Ճիշտ է, նախկին իշխանությունները մի քիչ համահանում էին, բայց չէին կարում էլի։ Չէին կարում։ Հի, որ ժամանակ է Սերժ Ռոբերտ այստեղ ընդրվել։ Ընդրվել են, չեն ընդրվել այստեղ։ Ես վերջին բանը։ Դիմադի գյուղ են իրեն մերը։ Հա, մեր գյուղը հասկանում է, որ պետք է ում ընտրել, ու ինչ ասել, ճշտի կողմ են մենք։ Կներկայանաք ձեր անունը կասեք։ Որ անունս ասեմ։ Իսկական է, անձնագրը։ Անձնագրով Ենոքյան։ Իսկ եղծ անունը ինչպես է։ Հենրիկ։ 30 տարվա նախակայի տղա է լե։ Թալանչի։ Մի գրեք, դրանք մի գրեք, անձատը կավրուշի է, դրանք հտրվեց է, իհարկե կատակ, մեկ էլ իրավունք է։ Այսքան ձեր հայրը նախկինում այս գյուղի համայնքապետն է եղել։ Չէ, կոլխոզի նախական է եղել։ Սո խորհրդային ժամանակ։ Խորհրդային ժամանակ, մինչև 91 թվականը։ Ախպերն էլ է գյուղապետ։ Պաստորեն իշխանությունը ձեր ընտանիքից անցել է 40 տարի ձեր ընտանիքն է, այ ընդհանեն է։ Հիմա անցել է այսպիսի երիտասարդ համայնքապետի, դուք գոհ եք։ Շատ, բա բա, մեր ճյուղացին է կարևորը։ Հեշտ հեշտ զիջեցիք էլի, հա, իշխանությունը։ Չէ, հետո ինք ուրիշից է, ուրիշ է զիջել, դժվար է զիջել, բայց զիջել են իրանը։ Բայց զիջեց էլի, զիջեց։ Չէ, լավը լավ է ասում։ Լավերը ճունի, նշներ ուներ, տվին ուրիշը, թասիպները։ Բանը, լավ աշխատողին լավ ենք ասում։ Ու հարգնենք, դրա համար համերաշ, ամեն ինչ շատ լավ։ Հանրաքվեի բանավեճի ու կորոնավիրուսի վտանգի այս օրերին քաղցին մեզ երբևէ հանդիպած ամենահամերաշխ գյուղներ, լավատես տարեցներով ու ամենաերիտասարդ ղեկավարով։ Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայնի համար, Կոտայքի մարզից։